Օրցուկ ջան, այսօր ոնց որ գերակտիվ էր երևում, որ գալիս ա բռնում եմ, ինքը գիտի որ կապում եմ, սկսում ա լացել, նվնվալ, թե մի կապի։ Բայց այնտեղ, ինչպես ասում են մարդիկ, դուրս են եկել ու հատուկ դուրս էին եկել այդ ձայներին նայեին ու իրար մեջ քչփչային։ Հետաքրքիր ա, որ տղամարդը կարող է իր գործը թողնել, դուրս գալ, տեսնել ինչ ա լինում, ինչ շան հաչոց ա կամ շան նվնվոց ա, մանավանդ որ գիտեր, որ ես եմ անցնում, այսինքն գալիս եմ շներին կերակրելու։ Ինչ ասեմ, սա է։ Էնպես որ որցուկ, ուրիշ տարբերակ չունեի։ Ասա, ասա սիրունս, մի քանի բան ասա, էլի, ինչ կլինի, ասա, որ քեզ ավելի շուտ կարողանամ տեր գտնել։ Ջան, ովքեր էին միաու ասում, հա, Մուլտիկ ջան, եկա։ Մուլտիկ ջան, էն մեկից կեր։ Երկու աման ա։ Ինչ մի կռիվ եք տալիս մի ամանից ուտելու համար։ Փուշ, նայ ինձ։ Դե լավ, դե կերեք։ Վերջապես հասկացան ամեն մեկը մի ամանից։ Այ գժուկներս։ Կերեք։ Փաստորեն, երեկվա գնդակից, որ բերել էի խաղաք, էս ա մնացել։ Շատ ուժեղ եք, շատ։ Գուկաներն են մնացել։ Մալինան եկել ա, խելոք իր անկյունում նստել ա։ Իսկ էս չար բրաունչիկը ու խելոք սպասում ա բլեքը։ Յուրաքանչյուրը մի բնավորության իր տեսակի մեջ։ Դե կերեք, սիրուններս։ Այո, այսօր վաղը չոր ա, մի քիչ սուղ, էստեղից կիլոգրամով եմ գնել, մինչև կերը հասնի։ Հա, Բլեք ջան, այդպես մի նայի։ Քեզ համար ամենալավ տերն ա գտնվելու, սիրունս, քո այս բարի հայացքի շնորհիվ։ Հանկարծ չլսեմ, Բրաունն ու Մալինան նեղվեն։ Լավ, դե կեր, կեր, կեր Բլեք ջան։ Խելոքս, ամենախելոքս։ Եկեք ձեզ էլ սանրեմ։ Ու մինչ այս երկուսը գալիս են ինձ ճանապարհելու, Բլեքը այնտեղ ուտում ա։ Չեք նեղացնում, չէ՞, Բլեքին։ Չնայած այնքան եմ լցնում, բոլորն էլ ուտում են։ Դե լավ եղեք, հետ անցեք, սիրուններս։ Ասենք ինչ, որցուկ։ Էս ով ա թափը։ Ես այսքան մեծ դժվարությամբ ջուր եմ բերում, լցնում, որ խմեք, դուք թափում եք, հա։ Դե մերսի ձեզ։ Այո։ Հենց էլ քեզ հետ եմ, վեր կաց, հա։ Իբր վզկապ ա գցած։ Մի քիչ է թուլանա կընկնի վրից։ Վեր կաց, գնացինք։ Սպասում եք ինձ։ Եղավ, հասանք, որցուկ, հասանք։ Տուր։ Զաբել, բա այն մամա տուր մնաց։ Այ։ Հա։ Քեզ կապեմ։ Ասում ա, չէ, լավ ա։ Կերեք։ Որցուկ։ Ինձ նայ, դու կեր, դու էլ կեր։ Հետո կգնամ այնտեղ էլ մամայինդ մի աման կտամ։ Գոյատևեք մինչև։ Տեսավ, որ ձեռքիս սանր ա, պառկեց, արդեն գիտի, որ սանրելու եմ։ Ավելորդ մազերդ հեռացնեմ, սիրունս։ Ահա, Զաբելի մազերը, ու միջ ես էստեղ մազերն եմ սանրում, այնտեղ երեխեք են, խնդրեմ, և որցուկը արդեն Ավրորա հետ անիմաստ հաչում են, չգիտես ինչու։ Դե իրենց տարածք են համարում ու պաշտպանում են։ Իսկ երեխեքի համար դա մեկ ա հաչոցները։ Սա բոլոր այն մարդկանց համար, ովքեր ասում են, երեխեքը վախենում են շներից։ Երեխեքը ոչ մի բանից էլ չեն վախենում։ Դուք չվախենաք։ Զաբել, ինչ մի եկար էդ մի քանի հատիկը որցուկի ուտես։ Ահա, Ավրորա, դու էլ կեր։ Արի քեզ էլ սանրեմ, արի, արի։ Ոնց որ քեզ էլ սանրեցի։ Գնացին մի քանի հատ հաչացին ու եկան։ Իսկ երեխեքի համար այս հաչոցները ոչ մի բան էին, ասեմ, բոլոր այն մարդկանց, ովքեր ասում են երեխեքը, երեխեքը։ Ձեր բրդերը հիմա կտանեմ։ Անիմաստ հաչում են։ Դուրս են գալի, իհարկե տեսնում են ոչ ոք իրանց բանի տեղ չի դնում։ Ուղղակի հաչում են։ Ժամանակ առ ժամանակ ու հետ գալի։ Հա, հետո, չեք տեսնում, որ այդ երեխեքը ձեզ բանի տեղ չեն դնում։ Ուրեմն հետ անցեք հələ։ Արի էստեղ հələ։ Խնդրեմ։ Անիմաստ հաչում են։ Ворցուկ, ինձ լսի։ Քեզ խելոք ես պահում։ Այստեղ շատ մարդիկ կան, որ երեխեք են մեծամասնությունը, որ ավելորդ բան չլինի։ Ու մինչ այնտեղ նրանք հաչում էին, Զաբելը եկավ, ասում է՝ դու ինձ սիրի։ Դու էլ եկար, ворցուկը չգիտի իմ հետևից գա, թե գնա այնտեղ հաչի, իսկ Ավրորան արդեն իսկ լավ բան չի անում։ Հեն հաչացիք, տեսաք, ձեզ ոչ մեկ բանի տեղ չի դնում, եկաք։ Գժեր։ Այս անգամ Ավրորայից մոտից հետևից եմ եկել, իսկ միշտ այն կողմից եմ գալի ավտոտնակի, դրա համար իրանք ճանապարհին են նստել, սպասում։ Սպիտակ, ինչպես միշտ, առաջինը հասկացավ, որ ես այստեղ եմ։ Հետևից արջուկն ա վազում, բա սևուկն ուրա սպիտակ։ Այսօր շատ բան չունեմ, մի քիչ սուղ ա կերը, եկել եմ միայն ձեզ մոտ։ Հիմա ամեն մեկիդ մի-մի աման կտամ, ուտեք, հա՞։ Սիրուններս, մինչև տեսնենք։ Արջուկ ջան, նույն բանն ա, պարտադիր չի գնաս ու սպիտակինն ուտես։ Սպիտակինը թող ինքը ուտի։ Մա ինչ անեմ, նստեմ ձեր միջև, որ երկուսը ձերն ուտեք։ Սևուկը ուրա։ Էլի ես իմ որտեղ ա գնացել։ Կեր, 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 կեր սպիտակս։ Հա, Միկի։ Սուղ ա, բայց քո մասին չեմ մոռացել, հիմա քեզ էլ կբերեմ, մի նվնվա։ Կեր, կեր սպիտակս։ Կեր, կեր, Միկի, այսօր էլ ես կապած, հա։ Դուք կերեք, մի հատ տեսնեմ, սևուկը չի երևում։ Արի, Դմբո, գնացել է ավելի մոտիկ։ Այն կողմից եմ միշտ գալի ավտոտնակից կերով, այս անգամ այստեղից գնացել այնտեղ էր սպասում։ Արի։ Սևուկ ջան, դու այդտեղ կեր, որովհետև կարող է իջնես, նեղացնեն, ես իջնեմ իրենց մոտ։ Դե դուք կերեք, սիրուններս։ Ես գնամ։ Կեր, կեր, սպիտակ, այսօր ուրիշ բան չունեմ։ Սևուկն էլ վերևում ա ուտում։ Հա, որ դուք չխանգարեք, թե չէ դուք մի քիչ նեղացնում եք սևուկին։ Այ գժեր, գժեր։ Դե գնացեք կերեք, լավ։ Ու ձեզ լավ պահեք։ Սևուկ, իջի ներքև։ Ուրեմն այս գժերի մոտ մնացել ա, ավելացել ա։ Իջի կեր։